Պատկերացրու մի վայր, որտեղ առավոտները սկսվում են մաքուր օդով և ներդաշնակությամբ, օրերը լի են շարժումով, իսկ երեկոները հանգստով։ Այդ վայրը Bosco Well Town-ն է։ Երևանի կենտրոնից ընդամենը 20 րոպե հեռավորության վրա համադրվում են քաղաքային հնարավորություններն ու բնությունը։ Bosco Well Town-ը լիարժեք կյանքի նոր սցենար, ապրելու հնարավորություն ընտանիքի բոլոր անդամների համար։ Bosco Well Town-ը չի սկսվել որպես անշարժ գույքի նախագիծ, այն սկսվել է որոշումից, տարածքի ընտրությունից։ Իտալացի մասնագետները, ուսումնասիրելով Հայաստանի տարբեր տարածաշրջաններ, պարզապես հողամաս չէին փնտրում։ Նրանց նպատակը ռազմավարական էր՝ գտնել իդեալական վայր Յուվենտուսի ակադեմիայի միջազգային մակարդակի արվարձանային բազա ստեղծելու համար։ Նրանց գնահատման շրջանակը խիստ և բազմաշերտ էր՝ կլիմայական պայմաններ, էկոլոգիական որակ, բարձրություն ծովի մակարդակից, երկարաժամկետ զարգացման ներուժ։ Համապարփակ այս վերլուծություններից հետո ընտրվեց Նոր Հաճընը։ Նոր Հաճընը Երևանի կենտրոնից ընդամենը 20 րոպե հեռավորության վրա է։ Ունի Դիլիջանին բնորոշ մաքուր օդ, մեղմ կլիմա, հարթ ռելիեֆ, հանգիստ միջավայր և զարգացման մեծ ներուժ։ Յուրահատուկ էկոհամակարգ, որտեղ բնակելի միջավայրը միավորված է ֆիզիկական զարգացման, կրթության և բարեկեցության ենթակառուցվածքների հետ։ Յուվենտուսի ակադեմիա։ Սա հնարավորություն է մինչև 500 երեխայի մարզվելու միջազգային ստանդարտներով, առանց քաղաք տեղափոխվելու հենց տան մոտ։ Սա նշանակում է, որ ընտանիքի համար երեխան կարող է զարգանալ բարձր մակարդակի սպորտային միջավայրում, հենց տան մոտ, առանց երկար ճանապարհների, իսկ առօրյան դառնում է ավելի առողջ և ակտիվ։ Միևնույն ժամանակ նման միջավայրերը ստեղծում են բնական հետաքրքրություն ընտանիքների կողմից, ինչը բարձրացնում է տարածքի արժեքը և ապահովում երկարաժամկետ կայուն զարգացում։ Միջազգային դպրոցը Bosco Well Town-ում։ Սա հնարավորություն է ստանալ միջազգային մակարդակի կրթություն քո տանը կպած, առանց քաղաքի հետ կապված լոգիստիկ բարդությունների։ Այստեղ երեխաները սովորում են ժամանակակից ծրագրերով, զարգացնում են լեզուներ, մտածողություն և հմտություններ, որոնք բացում են դռներ միջազգային համալսարանների և կարիերայի համար։ Սա միջավայր է, որտեղ կրթությունը դառնում է կյանքի բնական շարունակություն, ոչ թե պարտականություն, այլ հնարավորություն աճելու և զարգանալու։ Սպորտ և ժամանց։ Սա միջավայր է, որտեղ ամբողջ թաղամասը համալրված է ակտիվ կյանքի համար անհրաժեշտ ամեն ինչով։ Այստեղ հնարավոր է զբաղվել տարբեր սպորտաձևերով, սկսած ամենօրյա շարժումից մինչև լիարժեք մարզումներ առանց տարածքից դուրս գալու։ Բասկետբոլի, ֆուտբոլի, ֆուտզալի դաշտերը, ինչպես նաև մարզասրահներն ու թենիսի ստուդիաները հնարավորություն են տալիս պահպանել ակտիվ ռիթմ և դարձնել սպորտը առօրյա կյանքի մաս։ Լողավազանը, յոգայի և պիլատեսի կենտրոնները ստեղծում են հավասարակշռված և առողջ ապրելակերպի միջավայր, ոչ միայն մարզվելու, այլ նաև վերականգնվելու համար։ Փադլ թենիսը, մինի գոլֆը, սպա կենտրոնները ձևավորում են նաև հանգստի և ժամանցի մշակույթ, որտեղ ընտանիքի յուրաքանչյուր անդամ կարող է գտնել իր զբաղմունքը։ Ամբողջ թաղամասում նախագծված են քայլուղիներ և հեծանվուղիներ։ Միջազգային ապարտ-հոթել։ Թաղամասը կառուցվում է այնպես, որ ունի երկու հիմնական հատված՝ բնակելի և ներդրումային, որոնք միացված են ընդհանուր ժամանցի և ակտիվ կյանքի գոտիներով։ Այս լուծումը թույլ է տալիս, որ թաղամասի հիմնական բնակիչները և հյուրերը հատվեն միայն ընդհանուր տարածքներում, ապահովելով և հանգիստ, և ակտիվ միջավայրի հավասարակշռությունը։ Բնակելի հատվածը նախատեսված է մշտական կյանքի համար, ապահով, հանգիստ և ընտանեկան միջավայրով։ Ներդրումային հատվածը ներկայացված է ապարտ-հոթել ձևաչափով, որտեղ բնակարանները հանձնվում են լիովին վերանորոգված և կահավորված, պատրաստ շահագործման համար։ Ապարտ-հոթելի ամբողջ կառավարումն իրականացվելու է կենտրոնացված ձևով, ինչը նշանակում է, որ գույքը կարող է գործել որպես եկամտի ակտիվ առանց սեփականատիրոջ անմիջական ներգրավվածության։ Նախագիծը զարգանում է փուլային։ Ընդհանուր նախատեսված է կառուցել 18 շենք, որոնցից առաջին երեքը՝ Bosco Verde, Bosco Aura, Bosco Vita, այսօրվանից սկսած 30 ամսում, որին զուգահեռ կառուցվելու է նաև Յուվենտուսի մարզաբազան, սպորտային ենթակառուցվածքները և միջազգային դպրոցի մասնաշենքը։ Ժամանակակից շենքեր, մտածված պլանավորում և որակյալ լուծումներ։ 7 հարկանի շենքեր, 2-ից 4 սենյականոց բնակարաններ, 43-ից 180 քառակուսի մետր մակերեսով, 3,3 բարձրությամբ առաստաղներ, մինչև 218 բնակարան, վերելակներ յուրաքանչյուր մուտքում, ջերմա և ձայնամեկուսացում, անհատական ջեռուցման և հովացման համակարգեր, բաց կայանատեղիներ և կանաչապատ բակային տարածքներ։ Բնակարանները հանձնվում են գրեթե պատրաստի վիճակում, բոլոր հիմնական կոմունիկացիաներով, տեղադրված դռներով և պատուհաններով։ Նախագիծն արդեն հասանելի է այսօր ճկուն ձեռքբերման պայմաններով։ Տարաժամկետ ձեռքբերման դեպքում ամսական վճարումները սկսում են ընդամենը 335 հազար դրամից, իսկ մինչ շինավարտ վճարվում է բնակարանի արժեքի ընդամենը 30%-ը։ Հիպոթեկով ձեռքբերման դեպքում քառակուսի մետրի արժեքը սկսվում է 480 հազար ՀՀ դրամից։ Գործում են պետական աջակցության ծրագրերը, եկամտահարկի վերադարձը, զինծառայողների ծրագիրը եւ Արցախի հավաստագիրը։ Ձեռքբերման եւ ներդրումների համար կարող եք կապ հաստատել մեզ հետ։ Դե իսկ վաճառքի բացառիկ իրավունքը պատկանում է Red Invest Group ընկերությանը։